Նոր կառուցվող այս ճանապարհը Բարձրավան գյուղից տանում է դեպի Որոտանի կիրճը, 6 կիլոմետրը գերազանցող ճանապարհը հատուկ առաքելություն ունի։ Հսկայական այգիներ կան, որ տարիներ շարունակ օգտագործվել են, վերջին տարիներին չեն օգտագործվում տարբեր պատճառներով, եւ բնակիչների խնդրանքն է, որ ճանապարհը կառուցվի եւ կարողանան իրենք մեքենայով հասնել այգիները։ Ճանապարհը ավարտելուց հետո երկրորդ կետով պետք է ջուրը հասցվի այգիներ։ Տեսեք, նախ այս ճանապարհը ի սկզբանե շատ մասնագետներ, ինժեներներ, գրեթե բոլոր առանց բացառության ասում են, որ այսպիսի ռելիեֆի, այսպիսի ժայռերի անդունների վրա ոչ մեկ չի աշխատի եւ չի կարող ստացվի այս ճանապարհը։ Բայց Աստծո կամոք կար որոշում եւ պետք է լիներ ու փառքաստուն, որ արդեն այդ դեժարանցաների այդ ռելիեֆները ավարտին են հասվել։ Մեր խնդիրը ամեն դեպքում նա է, որ մենք իրենց մեր առաջ դրված խնդիրը լուծենք, այն ինչ խնդիրներ իրենք են դրել մեր առաջ։ Ես հուսով եմ, որ մարդիկ գոնե եթե ոչ 100%-ով, գոնե 50% այգիների կմշակեն եւ իրենց կյանքի որակը կփոխվի։ Ռազմավարական նշանակություն ունեցող այս ճանապարհի կառուցումը գյուղացում գյուղում պահելու, հող ու ջրին ամուր կապելու համար է, այն գյուղը զարգացնելու հնարավորություններ եւ գումար աշխատելու հեռանկարներ է բացում բնակիչների առջեւ։ Գտնվում են այգիները ծովի մակարդակից բարձր 600 մետր եւ շատ արևադարձային մրգեր, որոնք տարբեր տեղեր չեն աճում եւ այդ հատվածում կաճեն։ Ինձ թվում է, որ միայն այս տարածքի բնակիչները կարողանան լավ մշակել եւ միայն Սյունիքում կամ Վայոց Ձոր այդ հատվածը կարողանան սպասարկեն, դա բավականին լուրջ բիզնես է։ Գորիս համայնքի ղեկավար Արուշ Արուշանյանն աշխատանքային այցով սահմանամերձ Որոտան, Շուրնուղ եւ Բարձրավան գյուղերում է, հանդիպում է բնակիչների հետ, քննարկում խնդիրներն ու փորձում լուծում տալ նրանց կողմից բարձրացված հարցերին։ Հիմա առաջնայինը ջրի հարցն է, ջուրը որ արդեն ժամը գալիս է, ոնց գնում եք ջուր գրում, բարձրացնում վերև, թե ինչա մի գրամ ջուր լինի տունը, թե կենցաղային, թե խմելու, թե երեխաներին լողացնելու համար, որովհետև երեխեքը են, որ մի գրամ ջուր չկա, որ sense լողացնեք, մաքուր ուղարկեք դպրոց։ Առավոտը հավաքում ենք լրի տակը տիղմա, իրիկունը հավաքում ես առավոտը արդեն տիղմա, այդ լրի մեզ համար ավատ։ Ջրին չունի նապոր, ջուրը չես կարում, այնքան ունենաս, որ մեքենատ միացնես։ Որոտանում բնակիչների առաջնային խնդիրը խմելու ջուր ունենալն է, կենսական նշանակություն ունեցող հարցը լուծման կարիք ունի։ Ճանապարհը որ վերանորոգվել է, խմելի ջուրը մեկ ջուրը ինքնահոս տանում էիք բանից, այս հողի տակից էլի, իմի այս բասեյնը վերանորոգել են, մեր խմելի ջուրը կտրվել է, համարյա չկա, օրեկան ժողովրդի մի ժամ ջուր տալիս տեղ հատված կա, 10 րոպե տեղ հատված կա, 20 րոպե տեղ հատված կա, կես ժամ։ Համայնքապետ Արուշ Արուշանյանը խոստանում է մինչև տարեվերջ առաջնային խնդիրը լուծում կստանա։ Այո, խնդիր ունենք Որոտանում խմելու ջրի հետ կապված, որտեվ Որոտան կասկադի ջրամբարը երբ որ վերանորոգվել է, գյուղում շատ արագ այնպես իրավիճակ է ստեղծվել, որ ընդհանրապես ջուր չի ունեցել, թե ոռոգման, թե խմելու ջուր։ Հիմա ոռոգման ջուրը այս պայդրությամբ լուծված է, իսկ խմելու ջուրը այս ամսվա հոկտեմբերի 10-ին կլինի բացումը, տենդերը որ հայտարարված է խողովակների համար եւ աշխատանքների 50% արված է, մնացած 50%-ի խողովակները լինելու դեպքում կշարունակենք։ Այս տարի 2025 թվականին ամբողջական ավարտելու ենք եւ այդ խնդիրը նույնպես կլուծվի։ Իսկ Բարձրավանը մոտ 1 ամիս է արդեն ջուր ունի, համայնքապետարան հարցին լուծում է տվել Ֆրանսիայի հայկական հիմնադրամի հետ միասին։ Արդեն մոտ մի ամիս է այս նոր ջրամբարը կառուցել ենք, նոր ջրագիծ ենք ջուր ենք ավելացրել գյուղին, նոր ջրամբար են կառուցել, այս պահին ոչ մի խնդիր չունի գյուղին, ջրի խնդիրով բոլոր ապահովված են։ Առաջ հին էր այն բանակ գյուղի տայինք ներքևին դեղին մեր բաներն էր, շատ հին էր։ Հիմա շատ մաքուր, որակյալ ջուր, ոչ մի խնդիր չունենք, փակ վիճակում ամեն ինչ նորմալ է։ Շնորհակալություն ենք այդում բոլորին։ Վարչական ղեկավարներն առաջարկում են գյուղերում ջրաչափ տեղադրել, որը կօգնի խնայել ջուրն ու հավասարապես բաշխել բոլորին։ Արուշանյանը դեմ է։ Կարծում եմ, որ սահմանամերձ գյուղում մարդը ապրի ընդամենը մի քանի մետրի վրա թշնամու հետ եւ այդտեղ էլ վճարի շատ հարցերում, դա օբյեկտիվ չի, դա ճիշտ չի
Եվ եթե կա խնդիր ջուրը սակավ է, ուրեմն դա համայնքը ունի խնդիր ու մենք ունենք խնդրեմ ու մենք պետք է այդ խնդրեմը լուծենք։ Ոչ թե պետք է փորձենք բնակիչներին ասենք նրանք հետևեն եւ այլ կամ ինչ-որ գումարներ վերցնենք իրենց որպեսզի ջուրը քիչ օգտագործեն, այլ համայնքը ինքը կարողանա, ես համոզված եմ, մենք կարող ենք, մենք տարբեր այլ աղբյուրներից նույնպես ջուր կհասցնենք տվյալ տարածք, ամբողջական կլուծենք, որ մաքսիմալ շատ լինի ջուրը, ինչքան որ բնակիչներին պահանջարկ ունեն։ Վերանորոգման կարիք ունի նաև Որոտանի վարչական ղեկավարի նստավայրը եւ այնտեղ գտնվող հայփոստի գրասենյակը, բնակիչները հարց են բարձրացնում։ Ոչ հայփոստ ունի, ոչ գյուղապետարան ունի, ես հայփոստում եմ ատում, մարդիկ գալիս են տուն եմ աշխատում, մեր տուն, որոշ մասը ամաչելով, որոշ մասը դրսից է անում վճարումներ։ Գորիսի համայնքապետի խոսքով Բարձրավան գյուղի վարչական նստավայրի վերանորոգումից հետո կվերանորոգվի նաև Որոտանինը։ Համայնքը այդքան ռեսուրս չունի, որ միանգամից բոլոր խնդիրները կարող են լուծվել, Որոտանում տարիներ առաջ 30-40 խնդիր էին ներկայացնում մեր բնակիչները, այս պայդրությամբ ընդամենը 3-4 խնդիր է մնացել, որ պետք է լուծվի, առաջիկայում կվերանորոգվի գյուղապետարանը, վարչական շենքը, այս պայդրությամբ գոյություն ունեցող Բարձրավանի շենքի ավարտից հետո այնտեղ սկսենք վերանորոգումը, հաջորդ փուլով տանիքները կվերանորոգվեն բազմաբնականան շենքերի եւ ընդհանուր շենքերը կապիտալ կվերանորոգվեն, քանի որ ինքը սահմանամերձ է եւ մենք նույնպես կարծում ենք, որ դա այո համայնքապետարանը կառավարության հետ սումվենցիայով պետք է դա լուծի։ Բարձրավանի վարչական ղեկավարի նստավայրի աշխատանքներն արդեն ընթանում են, շուտով գյուղը հիմնանորոգված վարչական շենք կունենա, իսկ արդեն հիմնանորոգված բնակելի շենք ունի Որոտանը, Արուշանյանի նախաձեռնությամբ վերանորոգված շենքում բնակություն են հաստատել արցախցի եւ գյուղի 6 ընտանիք։ Մի անգամ մոտիկացա պարոն Արուշանյանին, խնդրեցի, պատմեցի նրան, որ աղջիկս ամուսնալուծված է, ապրում է ինձ հետ։ Դե ընտանիքում շատ եք տղաս է, հարցս է, իր երեխան է, նեղված է, էլի։ Խնդրեցի բնակարանի հարցով օգնի, շատ շնորհակալ եմ, նա օգնեց, չմերժեց։ Դե ապրում է իր համար, իր բնակարանում, իր տղայի հետ, տղան դպրոց է գնում, ինքը աշխատանքի, կարևորը որ բնակարան ունի, էլի։ Տեղափոխվել ենք Արցախից, բնակվել ենք Որոտան համայնքում, ես շատ որ ուրախ եմ եղել, որ տեղափոխվել եմ այս գյուղ, ուրիշ եմ, որ զգացումները շատ լավ են եղել այս գյուղի հանդեպ, դիմել ենք պարոն Արուշանյանին, օգնել է բնակարանով, միշտ կանգնած է մեր գյուղի բոլոր մանուկից մինչև մեծահասակի կողքին, թե մեր գյուղի, թե ընդհանուր Գորիս համայնքի ժողովրդի կողքին, մեծատառով մարդ։ Սահմանամերձ գյուղաբնակների խնդիրներն ուշադրության կենտրոնում են համայնքի ղեկավարի կողմից, լուծում են ստանում նրանց կողմից բարձրացված հարցերը։ Շատ լավ մարդ, մեծատառով, շատ մեծ աջակցություն ունի գյուղին հանդեպ, տրանսպորտը անվճար, շաբաթական մի անգամ, սկզբից 2 անգամի, հիմա արդեն ժողովրդի ցանկությամբ, մի անգամ Որոտանը, մի անգամ Շորնոք Բարձրավանը, ուշադիր է գյուղի հանդեպ ցանկացած հարցով աջակցում է մեզ, եթե լինի անձնական կամ համայնքի վերաբերյալ օգնում է։ Հիմա անասնապահությունն է հիմա շատ դժվար դարձել, օգնում է խոտով, սկզբից ուզում էինք ծախենք պատերազմից հետո, բայց որ արդեն սկսեց օգնել խոտի բանով, տենց հարցերով, ֆինանսապես գումարը անգամից չի տալիս, ասենք խոտը բերում է հասցնում մոտակա տարածք, ընդեղից արդեն մենք ենք մեր ուժերով բերում, ես սկսել ենք արդեն անասնապահությունը շատացնել եւ շնորհակալ ենք։ Մի անգամ տղայից հարցով եմ տան, հարցով եմ դիմել իրան, օգնել է, հիմա տղասն ապրում է, երկրորդ անգամ եմ դիմել, ասել անպայման կօգնեմ։ Ես իրանից շատ շնորհակալ եմ։ Ժողովրդի խոտը տալիս է, ասում է ինչ էլ պետք է, ասեցեք, դիմեցեք մեզ, մենք էլ օգնենք ձեզ։ Օգնել այլի երեխայիս մի քանի անգամ հիվանդանոց եմ տարել, ֆինանսապես օգնելա, որի համար շնորհակալություն, մեզ այս պահի դրությամբ ճանապարհն է շատ վատ վիճակում եղել, անհանգստացրել, անանցանելի եղել, դա էլ է հնարավորինս սարքել իր այդ մարդ տեսակը, իր այդ նվիրվածությունը քաղաքի թե գյուղերի նկատմամբ այդքան ուշադիր
ոնց որ իր ընտանիքի համար են, իր այդ հոգատարությունն է մեզ հուզում, իր այդ հոգատարությունը մեզ ուղղակի գրավում է։ Շատ բան ենք պահանջում որպես գյուղացի, որպես մեր անլուծելի խնդիրներով հանդերձ միշտ վազում ենք համայնքապետարան, դե ամեն դեպքում արտաստված չէ, որպեսզի հրաշք գործե եւ բոլոր խնդիրները միանգամից լուծում տա բոլոր խնդիրներին, այնուամենայնիվ հնարավորինս պարոն Արուշանյանը օգնում է բոլոր այն մարդկանց, ովքեր թակում են իր դուռը կապված վառելափայտի հետ, կապված տարբեր դեղորայք լինի եւ այլն ցանկացած աջակցություն ստացել են, ստանում են եւ կստանան, որովհետեւ այդպեսին է մեր պարոն Արուշանյանը։ Մինչ մեծերը բարձրաձայնում են հիմնախնդիրներ, իսկ համայնքի ղեկավարը լուծումներ է տալիս, շուրնուխի փոքրիկները խաղաղություն եւ խաղահրապարակ են ցանկանում։ Խաղապարակ է։ Երազում եմ, որ այս հայրենիքը ամեն ինչը ավարտվի, իմ աղբերս առողջ տուն տա։ Խաղաղություն։ Օրվա ավարտին 3 սահմանամերձ գյուղերում քննարկումներից հետո համայնքի ղեկավարը բղենով անկում է, որտեղ աղոթք է բարձրացնում իր համայնքի խաղաղության, հետագա գործունեության եւ իրականացվելիք ծրագրերի ընթացքի համար։ Արևիկ Աբելյան, Մայքլ Մինասյան, Լազ լրատվական։